Հնարկում ենք հարցահամար 35-ը Հայաստանի Հանրապետության կառավարության 2023 թվականի հոկտեմբերի 26-ի համար 1869-ն որոշման մեջ լրացում կատարելու մասին հարցազեկուցող Քաղաքաշինության կոմիտեի նախագահի առաջին տեղակալ Դավիթ Գրիգորյան։ Համեցեք, պարոն Գրիգորյան։ Շնորհակալություն։ Այսօրվա վարչապետ, հարգելի գործընկերներ, նախագծով առաջարկում է դպրոցաշինության հետ կապված գնման գործընթացների կազմակերպման դեպքում նախատեսել առանձնահատկություն։ Մասնակցի գնային առաջարկը նախաշվային արժեքից մինչև 10%-ից բարձր լինելու դեպքում մրցույթում հաղթող ճանաչելու համար։ Նշված կարգավորման անհրաժեշտությունը պայմանավորված է շինական շուկայում ստեղծված բարձր մրցակցային իրավիճակով, երբ նկատում ենք մասնավոր շինարարության շատ նկատելի աճ, ինչը իր հերթին առաջացնում է շինական աշխատանքների հետ կապված ռեսուրսների և սահմանափակումներ և ռիսկեր։ Այս պայմաններում, որպես շուկայի մասնակից և պատվիրատու, սույն փոփոխությամբ առաջարկում ենք ձևավորել մրցակցային ճկունություն և պետական կարևոր ծրագրերի նկատմամբ պահպանել անհրաժեշտ գրավչությունը։ Պակաս կարևոր չէ, որ այսպիսի որոշումը կայացվում է որակի և աշխատանքների կատարման ժամկետների պահպանման հարցում կառավարության հետևողականությունը վերահաստատելու հետ միասին։ Որպես իրավիճակի վերաբերյալ տեղեկանք, կարևոր է ներկայացնել մի քանի թվեր։ Դպրոցաշինության ծրագրի շրջանակներում Քաղաքաշինության կոմիտեի և տարածքային զարգացման հիմնադրամի նախորդ տարի դեկտեմբեր ամսվան կազմակերպված 82 մրցույթային կողմնորոշիչ գների սահմաններում հաղթող կարող են ճանաչվել միայն 27 մրցույթների դեպքում, հայտ չենք ունեցել 27 մրցույթների դեպքում, իսկ 34 մրցույթների դեպքում ստացվել են նախաշվային գնից էական բարձր գնային առաջարկներ։ Ելնելով ծրագրի կարևորությունից, ծավալներից և դրանց իրականացման ժամկետներից, առկա է գնման գործընթացները առավել ճկուն և կանխատեսելի դարձնելու անհրաժեշտություն։ Կարևոր ենք համարում նաև, որ առաջարկող կարգավորումը սահմանվում է հրապարակային և թափանցիկ եղանակով, որպեսզի տեղեկատվությունը մրցույթի մասնակիցների համար լինի հավասարապես հասանելի և միանման ձևով ազդի նրանց վարքագծի և մրցակցային առաջարկություն ձևավորելու որոշումների վրա։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Գրիգորյան, հարգելի գործընկերներ, դե նաև դպրոցաշինության ոլորտում այն խնդիրները, որոնց հետ մենք առերեսվում ենք, առնվազն մեծ մասին դուք տեղյակ եք, դրանք հրապարակային են եղել, բայց մենք նաև ընդհանուր առմամբ դաշտ ուսումնասիրելով հանգում ենք հետևյալ եզրակայության, որ մեծ տնտեսական ակտիվության պայմաններում նաև այդ թվում դպրոցաշինության գրավչությունը շինարական ոլորտի համար երբեմն բավարար չափով բարձր չէ, և եթե շատ կարճ ձևակերպենք այս որոշման իմաստը և նպատակը, խնդիր ունենք դպրոցաշինությունը շինարական ընկերությունների համար մի փոքր ավելի շահութաբեր դարձնելու համար, շահութաբեր դարձնել։ Ընդ որում, ես նախկինում, եթե չեմ սխալվում, նոյեմբեր, դեկտեմբեր ամիսներին շինարական ոլորտի ներկայացուցիչների հետ հանդիպում եմ ունեցել աշխատանքային, և այդ աշխատանքային հանդիպման ընթացքում նույնպես այդ հարցը բարձրացվել է, որովհետև իմ հիմնական ուղերձայինն է եղել, որ մեծ ծավալի դպրոցաշինության ծրագրեր ենք իրականացնում, և ուզում ենք քաջալերել և կոչանել, որ շինարական ընկերությունները ակտիվ մասնակցեն, և նրանցից մի քանիսի կողմից այսպիսի հարց է բարձացվել, որ քանի որ մասնավոր հատվածում շինարարությունը շատ ակտիվ է և նաև շահութաբերությունը բարձր է, ասենք 20%, երբեմն ավելի մեծ շահութաբերությամբ են աշխատում ընկերությունները դպրոցաշինության ոլորտում, որտեղ մեր կարգավորումներով շահութաբերությունը նախատեսված է մոտավորապես 10%, այդ ոլորտում հետաքրքրությունները ընկերությունների համար այնքան էլ մեծ չեն, և նաև վերջին մրցույթները ամփոփելով և տեսնելով, որ մենք ունենք բազմաթիվ մրցույթներ, որոնց հայտ չի ներկայացված, այսինքն ընկերությունները չեն մասնակցում մրցույթներին, կամ մի մասը, որ մասնակցել են նախահաշվային գնից էականորեն բարձր գին են առաջարկել, մենք որոշեցինք, որ այնուամենայնիվ արձագանք ենք շուկային, որպեսզի, այսպես ասած, ընդառաջ շարժում տեղի ունենա փոխադարձաբար, որպեսզի կարողանանք 300 դպրոցի ծրագիրը
բարեհաջող իրականացնել։ Իհարկե, այս ընթացքում դե պարզ է ինչ պրոբլեմների հետ առնչվել ենք, առերեսվել ենք, դրա հետ խոսել ենք, եւ սա նշանակում է, պարոն Խաչատրյան, որ հիմա բայց այն դեպքերում, երբ որ մրցույթները կայացել են եւ հաղթելու ենթակա հայտ կա, այդ դեպքում ի՞նչ է տեղի ունենալու պրոցեսում։ Մենք պարոն Վարչապետ, որ այդ տեսանկյունից որևէ էական բան հիմա չենք փոխում, այսինքն ունեցել ենք մրցակցային գործընթաց, 27 մրցույթներում ստացել ենք առաջարկներ, ով ներկայացրել ամենալավ առաջարկը ըստ էության, մրցույթի մասնակիցների միջև նայել, հավակնում է ունենալ շնորհված պայմանագիր, ինչպես պարոն Գրիգորյանը նշեց, 27 այդպիսի կազմակերպություններ 82 մրցույթներում շուտով կունենան արդեն պայմանագիր։ Ինչ ենք ասում կունենան, որովհետև ընթացակարգը նախատեսում է, որ դեռ իրենք պետք է ներկայացնեն պայմանագրի կատարման բանկային իրավիճակներ, ստորագրեն պայմանագրեր եւ անցնեն աշխատանքների կատարմանը։ Մյուս կողմից ես կարևոր եմ համարում պարզաբանել, որ այն ինչ հիմա այս որոշմամբ մենք առաջարկում ենք, գործող իրավակարգավորումների տեսանկյունից բացառված չէր։ Այսինքն այսօրվա իրավակարգավորումները թույլ են տալիս մրցութային հանձնաժողովներին, եթե ստացվել են բոլոր առաջարկները նախապես որոշված կողմնորոշից գնից որոշակի սահմանում ավելի բարձր, ապա որոշել, որ բավարարում է այդ հայտը, սակայն կառավարությունից համաձայնություն վերցնելու մեկ ուրիշ քայլ կա։ Այդ որոշումը հանձնաժողովը կայացնելուց հետո պետք է գա կառավարություն, ասել, որ մենք նախապես որոշած արժեքից ավելի բարձր արժեքով պայմանագիր ստորագրելու մրցութային հայտ ենք ստացել, եւ այդ փուլում է, որ կառավարությունը համաձայնվում կամ չի համաձայնվում, որ այդ պայմանագիրը բավարարվի։ Ըստ էության մեր փոփոխությամբ մենք հրապարակայնորեն ասում ենք, որ մրցութային հանձնաժողովներ, երբ որ կտեսնեք այդպիսի իրավիճակ, որ մրցակցությունը ձևավորում է մինչև 10%-ի սահմաններում նախապես հայտարարված կողմնորոշիչ գնից ավելի բարձր առաջարկ, դուք միանգամից կարող եք այդ պայմանագիրը շնորհելու վերաբերյալ որոշումը կայացնել եւ կառավարությունից ներածիչ համաձայնություն չվերցնել։ Սա կարևոր պարզաբանում է, բայց սա նաև կարևոր պարզաբանում է շուկայի մասնակիցների համար, իրենց համար կանխատեսելի է դառնում, որ մրցակցությունը այդ տիրույթում կբավարարվի, այսինքն հետո արդեն սուբյեկտիվ որոշումներ չեն կայացվի։ Մենք շարունակելու ենք մնացած չկայացած մրցույթները նորից վերահայտարարել, այսինքն 27 կայացել են, իրենց պայմաններում որևէ փոփոխություն չենք առաջացնում, մնացածներով գնում ենք առաջ։ Ընդ որում պետք է պարզաբանեմ, որ այն կազմակերպությունները, որոնք այս 27 դեպքերում մրցակցային առաջարկի արդյունքում դարձել են հաղթող, իրենք նաև նրանց թվում են, ովքեր այլ դեպքերում տվել են բարձր գներ եւ չեն հաղթել, չի շնորվել պայմանագիր։ Այսինքն այնպես չի, որ մի կազմակերպություն միշտ եղել է մյուս տիրույթում։ Հիմա իրենք կմասնակցեն նորից այս վերահայտարարող մրցույթներին, հուսով եմ, որ արդեն սա նաև իրենց համար կողմնորոշիչ կլինի, որ այն դեպքում, երբ որ ստացել են 20-30% ավել գնային առաջարկներ, եւս մեկ անգամ կվերագնահատեն իրավիճակը։ Եվ եթե այս վերագնահատված իրավիճակում կտեսնեն, որ կարող են նոր պատվեր վերցնել այս չափանիշների կամ այս սահմանների շրջանակներում, մենք շուտով կունենանք նաև այդ 82-ից հանած 27, որը այդ 55 դեպքերում վերահայտարարվող մրցույթներն են, բայց շարունակելու ենք, որովհետև 82-ը չեն միայն, մենք մեր ցանկում ավելի երկար անելիք ունենք, բնականաբար, բայց այս նախապես հայտարարված 82-ի հարցփորձ ենք ավարտին հասցնել, որ մնացածները որոշենք։ Մեկ կարևոր բան եմ ուզում ասել, պարոն վարչապետ, մենք առ այսօր զեկուցման առիթ եղել է իհարկե, կրկնեմ որոշակի թվեր, մեր 300 դպրոցների ծրագրում ունենք 28 ավարտված, 24 ընթացքի մեջ գտնվող, որոնք ավարտվեն 2024 թվականին, եւ եւս 15-ը, որոնք ավարտվեն 2025-26 թվականներին եղած պրոցեսներում, եւ այս արդեն այս նոր փուլը, որ գնում ենք նոր մրցույթների հայտարարման, իհարկե կառուցված է մեկ սկզբունքի վրա, որը համեմատաբար վատ վիճակում գտնվող դպրոցները առաջին հերթին վերակառուցելու կամ նորերը դրանց փոխարեն կառուցելու մոտեցումներ։ Բայց քանի որ մենք շուկայում ունենք այսպիսի իրավիճակ, երբ որ մենք տեսնում ենք, որ շինարական կազմակերպությունների կարողությունները կարող է սահմանափակված լինեն այդքան նոր թվով դպրոցներ կառուցելու հարցում, որոշում ենք կայացել մեր միջգիրատեսչական աշխատանքային խմբում, որ երկրորդ մոտեցումը կամ երկրորդ սկզբունքը կիրառենք, որը պայմանական ասենք մեր 1000 դպրոցների մեջ համեմատաբար լավ վիճակում գտնվող, վերևի լավ վիճակում գտնվող դպրոցների հիմնանորոգումն է։ Այսինքն մենք կվերցնենք արդեն ոչ թե, որտեղ նա ավելի քիչ ռեսուրսա տար է,
Եվ օրինակ 1-1.5 տարվա ընթացքում մենք կարող ենք այդպիսի եղանակով 100-150 դպրոցներ բերել լավ վիճակի։ Հիմնական հարցեր կարգավորել, դրանք ջերմամեկուսացման կամ էներգիախնայողության հարցերն են, ջեռուցման հարցերն են, սանհանգույցները նորացնելու հարցերն են, նոր գույքով ապահովելու հարցերն են, այսինքն մենք հիմա ստանդարտեսնում ենք այդ պայմանները, որ բոլորի նկատմամբ հստակ նկարագրենք, թե դա ինչ է նշանակում, երբ որ մենք ասում ենք, որ համատաբար լավ վիճակում գտնվող 100-150 դպրոցները պետք է միացնենք մեր ծրագրին որպես նոր բաղադրիչ, և շուտով արդեն այս դպրոցների վերաբերյալ էլ անվանապես որոշումներ կկայացնենք, ինչպես 300-ի դեպքում ունենք, և կձեռնարկենք արդեն այս երկրորդ ընթացքը։ Շատ լավ, պարոն Խաչատրյան, հիմա մենք այդ 89-ի դեպքում ունենք մի խումբ, որ մրցույթը հայտարարված է, հաղթողը կա, 82-ի դեպքում, 27-ը մրցույթը հայտարարված է, հաղթողը կա, այդ գործերը գնացինք, պայմանագրերը կնքում ենք, ստորագրում ենք։ Կա երկրորդ խումբը, որ մենք ունենք մրցութային գնից ավելի բարձր գնահատակ, և երրորդ խումբը, որ հայտ չի ներկայացվել։ Հիմա առաջին խումբը պարզ է, ինքը իր ճակատագրով ապրելու է, գնալու է, սկսելու է շինարարությունը։ Այս որոշման արդյունքում երկրորդ և երրորդ խմբի պարագայում ինչ էֆեկտ ենք մենք ակնկալում։ Պարոն վարչապետ, մենք բոլոր մնացած դեպքերում արդեն վերահայտարարելու ենք մրցույթը, այսինքն համարելու ենք, որ նոր մրցույթ ենք բացում, որովհետև այն 27-ը, եթե ուղղություն, այսինքն եւ ավել գն առաջարկովը եւ հայտի բացակայությամբը, մնացածը նոր մրցույթ ենք հայտարարում։ Այո, դա մեր գնումների ընթացակարգով նախատեսված ընդհանուր կարգ է, քանի որ մենք առաջին փուլում, օրինակ, եթե մի պարզաբանում եմ ուզում ներկայացնել, եթե մենք այս 10%-ի սահմաններում բավարարած լինեինք ստացված առաջարկները, եւս 6 պայմանագիր կարող ենք շնորհել, որովհետև ես ասացի, որ այդ մնացած դեպքերում 21-ի դեպքում հայտ չենք ստացել, իսկ մնացածների դեպքում ստացել ենք բարձր գնային հայտեր, այդ բարձր գնային հայտերից, որոնք որ թվով 34-ն են, եթե ես ճիշտ եմ գումարում, 6-ը կարող էին բավարարվել, միևնույն է, մնացածները ավելի շատ, քան 10% բարձր գնային առաջարկներ էին ստացվել, ընդ որում 2-ը մինչև 20% և մնացած 26-ը 20%-ից բարձր։ Այսինքն, այս դեպքում ես կարծում եմ, որ սա մի պրոցես է, որտեղ մենք քայլ առ քայլ իրար պետք է ընդառաջ գնանք, այսինքն, երբ մենք գնացինք մեր քայլը կատարեցինք հիմա, ասեցինք, որ ժամկետի և որակի հարցում հետևողական ենք լինելու, այսինքն շատ կարևոր է, որ հասկանալի լինի, որ այն տեղը, որտեղ մենք ճկունություն ենք ցուցաբերում, դա գինն է, մի քիչ ավելի շատ ենք պատրաստ վճարենք, բայց ժամկետի և որակի հարցում լինելու ենք մեր պահանջների հարցում չզիջող, և բոլոր այս նոր մրցույթներում մասնակիցները գիտեն, ժամկետը նախապես կողմնորոշիչ ասում է, թե մենք այս մրցույթի արդյունքում երբ ենք նախատեսում սկսել և ավարտել, գինը ասել ենք, որ սա կողմնորոշիչ է, մինչև 10% ավել միջակայքում մրցեք կստանանք լավագույն առաջարկը, և որակը նկարագրված է այստեղ տեխնիկական պայմանների մեջ, որովհետև զիջում չեն կարել։ Շատ լավ, և հաջորդ հարցը, արգելի գործընկերներ, ըստ էության մենք պետք է արձանագրենք, որ սա այն դեպքերից է, որին ես նախկինում մի քանի անգամ անդրադարձել եմ, որ մի ժամանակ մեզ թվում էր, թե փողը ամենամեծ խնդիրն է, որ փող ունենանք, մնացած բոլոր հարցերը կլուծենք, հիմա այս այն դեպքն է, որ փող ունենք, բայց բախտ չունենք, ինչպես ասում են, և մենք պետք է որոշակի ստեղծագործական մոտեցում ցուցաբերենք, որպեսզի մեր ակնկալած դպրոցները, բժշկական կենտրոնները, ճանապարհները և մնացած կապիտալ շինարարություններ ունենանք, բայց մյուս կողմից ճիշտ ասեմ, ընդհանրապես մենք կառավարության ընդամները, ովքեր այս թեմայի հետ առնչվում են, իհարկե տարվա սկզբից շատ բան են, ծանր դառը տրամադրության մեջ են, բայց ես մտածել եմ, մյուս կողմից, ինչպես ասում են, ճանապարհը անցնում է նաև դրա վրայով քայլում է, հիմա էլ եմ ասում, եթե մենք այն կանխավարկածով գնայինք, ըստ էության մենք պետք է արձանագրենք հետևյալը, որ դպրոցաշինության, մանկապարտեզաշինության ծրագիր համակարգված պրակտիկա Երրորդ հանրապետության պատմության մեջ ըստ էության չի եղել, և
Մենք ճիշտ աշինարական կազմակերպություններին մեղադրում ենք, բայց ես հիշում եմ, որ մենք այդ հանդիպման ժամանակ մեզ ասում են նաև շինարական ոլորտի ներկայացուցիչները, ասում են այդ պահանջները կատարելու համար մենք պետք է ժամանակին ներդրումներ արած լինենք, մենք ինչ իմանայինք, որ Հայաստանում սենց պրոցեսներ են սկսելու, որ ընդ որում այդ նեն չի, որ ներդրում է այսօր անում ես, ինքը հաջորդ շաբաթվանից արդեն էֆեկտ չի տալիս, կամ ներդրումանելը հո մի ժամվագործ չի կամ մի օրվագործ չի, դա պլանավորում է եւ այլն եւ այդպես շարունակ։ Պետք է քայլենք այս ճանապարհով եւ պետք է հասնենք այնտեղը, որը ուզում ենք։ Եվ ամենակարևորը չհուսահատվել, նա չհանձնվել, նա մենք պետքա հիմա 300 դպրոցի ծրագիր ենք ասում, ես ողջունում եմ, որ նախորդիվ փոխվարչապետը մի առիթով ասեց, որ սա ոչ թե 300 դպրոցի ծրագիր է, այլ սա առաջին 300 դպրոցի ծրագիրն է, մենք մեր բոլոր դպրոցները պետքա բերենք նույն ստանդարտի։ Իհարկե չափերի, ուղղությունների, բովանդակության մեջ փոփոխություններ պետք է առնեն, բայց մենք բերենք սա էլի վերաբերվում է ստանդարտի թեմային, որի մասին խոսել ենք։ Մեր երկրում բասկետբոլի դաշտը պետք լինի բասկետբոլի, դա պետք կոնկրետ բան նշանակի, դա չի կարա իմպրեսիոնիզմի ժանրով տենց մի բան նշանակի, ուրիշ տեղ բոլորովին ուրիշ բան, բայց պետք է աշխատենք, կարևորը որ մենք արձանագրենք խնդիրները եւ փնտրենք եւ գտնենք լուծումներ։ Համեցեք։ Շնորհակալություն, պան վարչապետ, հարգելի գործընկերներ, իրոք խնդիրները շատ համակարգային են եւ դրանք սկսվել են նույնիսկ այն պահից, երբ որ որոշվել է որտեղ դպրոց կառուցել, իսկ որտեղ մանկապարտեզ, եւ նույնիսկ այդ որոշումների մակարդակում մենք տեսնում ենք, որ անհրաժեշտ վերլուծություններն ու համակարգը չեն գործել եւ կայացվել են ժամանակին որոշումներ, օրինակ որ այս հզորությամբ դպրոց կառուցվի մի վայրում, որտեղ այդքան երեխա չկա եւ ակնհայտ է, որ այդ շենքում այդ թվով սովորողներ չեն լինելու եւ հետո էլ առաջ է գալու այդ շենքի պահպանման եւ դրա արդյունավետ օգտագործման խնդիրները։ Հետեւաբար շատ խորքային հարցերի մասին ենք խոսում, թե ինչպես ճիշտ պլանավորել կրթական ծառայությունների բաշխումը եւ այնուհետեւ արդեն դա տանել դեպի իրականացում ու նախագծում։ Ու կուզեի ասել, պարոն վարչապետ, որ մենք շատ լուրջ վերլուծում ենք այս ամբողջ ընթացքը, որովհետեւ այդ խնդիրները նաեւ մեզ ցույց են տալիս աշխատանքի տեղերը, ու հիմա նաեւ դպրոցի ստանդարտ ահավորման տարբերակներ ենք մշակում, որովհետև մենք ունենք ըստ էության մի քանի տիպային նախագծեր եւ կարծում եմ, որ այս այցերի ընթացքում եւ մեր աշխատանքի ընթացքում տեսնում ենք, որ նաեւ տեղում աջակցության կարիք կա, նույն գույքը, նույն ուրեմն հնարավորությունները մարդիկ շատ տարբեր ձևերով են օգտագործում եւ սա էլ պետք է լինի ստանդարտի մաս եւ դա էլ պետք է լինի այն աշխատանքի մաս, որը արվում է։ Այժմ մենք մշակում ենք նաեւ այդ կահավորման ստանդարտը, որը կօգնի նաեւ վեց շենքային պայմանները բովանդակության տեսանկյունից դարձնել ավելի տրամաբանական։ Եվ մի բան էլ կուզեի նշել, պարոն վարչապետ, վերջերս այս թեմաներով նաև խոսակցություն եմ ունեցել ճարտարապետության և շինարարության համալսարանի գործընկերների հետ, և կարծում եմ, որ նրանք էլ ունեն ռեսուրսներ գրավելու գործընթացում, որը կարող է լինել թե լրացուցիչ մշտադիտարկման և թե նաև այդ ստանդարտների ու ուսանողական պրակտիկայի գուցե մասով նաև լրացուցիչ հնարավորություն, որովհետև համալսարանին էլ մենք բազմաթիվ ներդրումներ են արվել, արկային լաբորատորիաներ, անհրաժեշտ սարքերը, որոնք թույլ կտան նաև լրացուցիչ հայացք ունենալ եւ անկախ գնահատական ունենալ որոշ պրոցեսների մասով, որտեղ որ տեսնում ենք, որ դրա կարիքը կա։ Շնորհակալություն։ Տիկին Անդրեասյան, քանի որ անդրադարձակ ես թեման բացեցիք, միջև Տիկին Ավանեսյանին ձայն տալ, ես կուզեմ նշել, թե ինչի մասին է խոսքը։ Մենք օրինակ ինչ դեպքեր ենք բացահայտել, երբ որ մենք հիմա դպրոց ունենք կառուցվող մի բնակավայրում, որտեղ այս պահին կա, ենթադրենք, 30 աշակերտ, 25-30 աշակերտ, բայց դպրոցը, որ կարծվում է, նախատեսված է 100-140 աշակերտի համար։ Եվ մենք տեսնում ենք, լավ, մյուս տարի դպրոց կառուցենք, կավարտենք, բայց աշակերտ չկա այնտեղ, որտեղից են գալու այդ աշակերտները։ Հիմա մենք, ես կարծում եմ, որ այս իրավիճակների հետ բախվելով
Ha, arzanagrel ենք problem, բայց կարևորը նաև որ մենք առաջ ենք գնում եւ իմ կարծիքով գալիս ենք լուծումների, որոնք հետաքրքիր կլինեն։ Մենք ինչ ենք ասում, ասում ենք շատ լավ, այստեղ դպրոցը ունենք, ուրեմն եկեք մտածենք այս գյուղի բնակչությունը ավելացնելու մասին։ Մենք հիմա բնակարանային, բնականի շինարարության կամ բնականի ձեռքբերման աջակցության ծրագիր ունենք, որ շահառուներ ունենք, ասենք եթե այդ բնակարանը կառուցում եք այ այս գյուղում, որտեղ մենք մոդուլային դպրոց ենք կառուցում, ուրեմն այդտեղ գործակից կերևա կամ 20 կամ 30 կամ 40%-ով ավել գումար ենք տալիս, պլյուս սրան մեր ամբուլատորիաների ծրագիրը։ Մենք նայում ենք մոտակայքում որտեղ ենք նախատեսում, որ ամբուլատորիա պետք է ունենանք, տանենք այդ դպրոցի կողքը, այդ դպրոցի բնակավայրում ամբուլատորիա ունենանք։ Ճանապարհաշինության ծրագրերը, ճանապարհաշինության ծրագրերը ուղղորդենք դեպի այդտեղ։ Այդ մոդուլային դպրոցում ունենանք նաև սկզբից նախակրթարան, հետո նաև մտածենք մանկապարտեզի մասին։ Այսինքն, մենք ինչ եւ կարծում եմ ռազմավարական առումով ճիշտ որոշումա, որովհետեւ մենք բերում ենք, դնում ենք կրթական պլատֆորմ եւ դրա շուրջ կառուցում ենք բնակավայրի վերածնունդը կամ ռազմավարությունը, որը կարծում եմ շատ էական մեր նաև տարածքային համաչափ զարգացման տրամաբանության մեջ կարող է նոր եւ հետաքրքիր լուծումների բերել։